Հոկտեմբերի 16-ին հայոց եկեղեցին նշեց 4 ավետարանիչների՝ Սուրբ Մաթեոսի, Մարկոսի, Ղուկասի եւ Հովանեսի հիշատակի օրը։ Դեռ նախորդ տարի, երբ ուժ աշխատողները պայքարում էին համավարակի դեմ, ամենայն հայոց հայրապետի բարձր տնօրինությամբ տոնը հայտարարվել է նաեւ ուժ աշխատողների օրհնության օր։ Այդ առիթով Ղուկաս ավետարանչի մասունքակիր աչքը դուրս բերվեց Մայրաթորի գանձատնից եւ տարվեց Մասյացոտնի թեմի հիվանդանոցներ։ Ապա Արտաշատի առաջնորդանիստ Սուրբ Հովանես ավետարանիչ եկեղեցում տոնական Տարակի ընթացքում հավատացյալները հաղորդակցվեցին մասունքից բխող զորությանը։ Տեր Հովանեսն օրհնեց Էջմիածնի հիվանդանոցի բուժ անձնակազմին, մասունքի հրաշագործ զորությամբ շուտապույտ ապաքինում մաղթեց հիվանդներին և բժշկելու իմաստնություն բժիշկներին։ Քահանան նաև Հիսուսի բժշկությունների մասին սուրբ գրային պատմություններ ներկայացրեց, խոսեց այն մասին, թե առ Քրիստոս հավատն ինչպիսի հրաշքներ կարող է գործել։ Քրիստոս, ով մարդկության մեծագույն բժիշկն է նաև, այդ շնորը վստահաբար փոխանցել է նաև մեզ։ Աստված մարդուն ստեղծել է իր պատկերով եւ նմանությամբ, եւ այդ պատկերի եւ նմանության մեջ բժշկությունը իր կարեւոր տեղն ու դերն ունի։ Աստված ինքը մեծագույն բժիշկն է եւ այդ շնորը փոխանցել է։ Այսօր բուժաշխատողները աստվածային շնոր են կրում իրենց մեջ։ Հիվանդների համար բոլոր դեղորայքները կօգնեն այն դեպքում, եթե հիվանդը հույսով, հավատով ընդունի բժշկի բոլոր կատարած նշանակումները։ Բժիշկը պարտավոր է հոգատար սրտացավ վերաբերմունք ցույց տա, որպեսզի հիվանդը ոչ միայն դեղորայքից, այլ նաև իր հոգեկան լիարժեք հանգստությունը եւ բուժումը կարողանա ստանալ։ 4 ավետարանիչներն են շարադրել Քրիստոսի երկրային կյանքի իրադարձությունները։ Առաջին ավետարանի հեղինակը Մաթեոսն է, մաքսավոր, որը վաճառելով իր ողջ ունեցվածքը եւ բաժանելով աղքատներին, դարձել է Քրիստոսի հետևորդ, քարոզել է Պարսկաստանում եւ Պաղեստինում։ Մարկոսի ավետարանն ամենահամառոտն է, նա Երուսաղեմից էր եւ Աստծո խոսքը քարոզել է Եգիպտոսում։ Ընդունված կարծիք կա, որ նրա մորտունը առաքյալների աղոթատեղի էր եւ դա հենց նույն վերնատունն էր, որտեղ Քրիստոսը վերջին անգամ ընտրեց աշակերտների հետ։ Ղուկաս ավետարանիչը Պողոս առաքյալի վկայության համաձայն բժիշկ է եղել։ Լսելով Քրիստոսի խոսքը դարձել է նրա հետևորդը, հետագայում էլ իր ավետարանում գրի է առել Քրիստոսի գործունեությունը։ Բժիշկ ավետարանչի մասունքով է կատարվում բուժ աշխատողների օրհնության կարգը։ Վերջին ավետարանի հեղինակը Հովանես ավետարանիչն է, Քրիստոսի սիրելին, ում նա վստահեց աստվածամոր խնամքը, երբ խաչի վրա էր։ Ավետարանիչները երևի թե մարդկության պատմության մեծագույն գործն են կատարել։ Լինելով առաքյալներ, հանձն են առել գրելու Քրիստոսի խոսքերը, փոխանցելու մարդկությանը։ Այլապես Քրիստոսի խոսքերը այսքան տարիներ հետո այսքան մաքուր եւ անաղարտ չպիտի հասնեին մեզ։ Մենք այդ ավետարանական պատգամի յուրաքանչյուր քրիստոնյա ինքն իրենով արդեն իսկ մի ավետարանիչ է, քանի որ այդ ավետարանի գրողն ու տարածողն է։ Ղուկաս ավետարանչի մասունքը բերվեց Արտաշատի Սուրբ Հովանես ավետարանիչ եկեղեցի եւ մատուցվեց տոնական պատարակ։ Անցնում են 2000 տարիներ եւ Աստծո խոսքի քարոշչությունը դեռևս չի դադարում եւ չի դադարելու մինչեւ իրոջ երկրորդ գալուստը, որովհետեւ Աստծո խոսքի տարածումը հենց մեր քրիստոյաների սպարտականությունը լինելուց զատ Աստծո տնօրինությունն է, որի համար ուղարկեց այս աշխարհ իր միացին որդուն Հիսուս Քրիստոսին։ Պատարակի ավարտին քահանաները մասունքով շրջեցին թեմի մյուս հիվանդանոցներում ևս, սրբի բարեխոսությունը խնդրելով հիվանդների եւ բուժաշխատողների համար։ Եկեղեցու բակում ակունք ազգագրական համույթի կատարումներով եզրափակվեց տոնական օրը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տովանյան, Եկեղեցական կյանք։